սեր թշնամու հանդեպ։ Իսկ ձեզ, որ լսում եք ինձ, ասում եմ. սիրեցէք ձեր թշնամիներին, բարութիւն արէք ձեզ ատողներին, օրհնեցէք ձեզ անիծողներին եւ աղօթեցէք նրանց համար, ովքեր նեղութիւն են պատճառում ձեզ։ Ով երեսիդ մի ապտակ խփի, միւսն էլ դարձրու նրան։ Ով բաճկոնդ վրայիցդ հանի, թոյլ տուր, որ շապիկդ էլ վերցնի։ Ով քեզնից մի բան խնդրի, տուր, եւ ով քեզնից մի բան վերցնի, հետ մի պահանջիր։ Ինչ որ ուզում եք, որ մարդիկ անեն ձեզ, դուք էլ նոյնը արէք նրանց։ Ի՞նչ արժանիք կունենաք, եթէ սիրէք ձեզ սիրողներին միայն, մեղաւորներն էլ են սիրում իրենց սիրողներին։ Ի՞նչ արժանիք կունենաք, եթէ բարիք անէք միայն նրանց, ովքեր բարիք են անում ձեզ, մեղաւորներն էլ են նոյնն անում։ Ի՞նչ արժանիք կունենաք, եթէ փող տաք միայն նրանց, որոնցից ձեր տուածը հետ վերցնելու ակնկալութիւն ունէք։ Չէ՞ որ մեղաւորներն էլ են փող տալիս մեղաւորներին եւ իրենց տուած ամբողջութեամբ հետ են վերցնում։ Ընդհակառակը, սիրեցէք ձեր թշնամիներին եւ բարութիւն արէք նրանց։ Փող տուէք նրանց, որոնցից յոյս չունէք ձեր տուածը հետ վերցնելու։ Եւ այն ժամանակ առատ կը լինի ձեր վարձատրութիւնը։ Այն ժամանակ դուք Բարձրեալ Աստծու որդիներ կը լինէք, որովհետեւ նա գթասիրտ է չարերի եւ ապերախտների հանդէպ։ Գթասիրտ եղէք, ինչպէս որ ձեր երկնաւոր Հայրն է գթասիրտ։